Մի քանի օրից Գյումրու գլխավոր տոնածառը կզարդարվի։ Արդեն 3 օր է մետաղական հիմնակմախքի վրա ճյուղերի տեղադրման աշխատանքներն են իրականացվում։ Եղևնու ճյուղերը բերվել են Լոռվա անտառներից։ Ամանորի գեղեցկուհու տոնական տեսքի ապահովման համար ընդհանուր առմամբ 500,000 դրամ կծախսվի։ Տոնածառն այս տարի եւս 28 մետր բարձրություն կունենա։ Ճյուղերը թարմ ճյուղեր են, գեղեցիկ, այս տարվա ճյուղերը նախորդներից մի քիչ առավել է, այսինքն փարթամ են։ Ճյուղերի մեծամասնությունը մեր ասած այդ Կրիմսկի Սասնայի ճյուղերից են։ Լավն է։ Դժվարությունները բերելն էր, որ շուտ ենք ներկրել, մինչև ցերդերը սկսվել է։ Եթե ցերդերը չլինի, բնական է, հավաքման աշխատանքներն կաշկով կտանան, բայց դե ցուրտ է, մարդիկ աշխատում են նորմալ։ Մենք պատրաստում ենք, որ մեր երեխաները, մեր թոռները ուրախանան, որ քաղաքը տոնական տեսքի բերենք, ճիշտ է, մինչև դեկտեմբերի 7-ը մենք մոտ չեկանք այդ բանին, գիտենալով հանդերձ որ դեկտեմբերի 7-ը մեր քաղաքի համար, մեր մարզի համար վատ օր էր։ Այն 7-ից հետո ամսի 8-ին սկսել ենք նորմալ, երրորդ օրն է, հավաքական աշխատանքներն է կատարում։